Ես մեկ խաչքար ի հիշատակ Արևմտյան Հայաստանում Օսմանյան Թուրքիայի կողմից հայության նկատմամբ իրականացված ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակին։ Օրերս Երևանից Թբիլիսի տեղափոխվեց եւ Իրահայոց թեմի Սուրբ Էջմիածին եկեղեցու բակում տեղադրվեց հայոց մեծ եղեռնի անմեղ զոհերի հիշատակին նվիրված խաչքարը։ Միայն կարող էի տարիներ առաջ երազել։ Միայն կարող էի երազանքի երազանք տեսնել, որ մենք կարող ենք արս ջուղայի, մեր հին ջուղայի խաչքարի օրինակը ունենայինք այստեղ որպես հիշատակ հայոց ցեղասպանության անմեղ զոհերի։ Խաչքարը Վարպետ Վարազդատ Համբարձումյանի ձեռքի աշխատանքն է։ Այն հին ջուղայում ադրբեջանցի զինվորների կողմից ոչնչացված հազարավոր խաչքարներից մեկի 1602 թվականի հնամենի խաչքարի կրկնօրինակն է։ Ջուղայի խաչքարերի դաշտի ավերումից հետո ադրբեջանի կողմից շատ մեծ ալիք բարձրացավ հայ մտավորականության մեջ, հայ ժողովրդի մեջ եւ մի նոր շարժում սկսեց, որը նպատակ ունի ջուղայի խաչքարային մշակույթը ինորով վերականգնել եւ ներկայացնել աշխարհին, մի կողմից որպես կարծեք թե մի տեսակ ամոթանք այն եղեռնի, որտեղի ունեցավ Ադրբեջանում, մյուս կողմից կարծեք թե հավաստումը, որ ավանդույթները շարունակվում են։ Ապրիլի 21-ին տեղի ունեցավ հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված խաչքարի օծման հանդիսավոր արարողությունը։ Խաչքարի տեղադրումը նախաձեռնել էր Վիրահայոց թեմը Պետերբուրգա բնակ Հրաչյա Պողոսյանի բարերարությամբ։ Օրը դարձավ հիրավի պատմական, քանզի հայոց եղեռնի զոհերի հիշատակին կանգնեցված այս խաչքարը առաջինն է Թբիլիսիում։ Այսօր հիրավի պատմական օր է Թբիլիսահայության համար, քանի որ այդ մեծ ցեղասպանության օրերից ի վեր 99 տարի անց Թբիլիսիում կանգնացվեց խաչքար, որտեղ այստեղ էլ շատ-շատ գաղթականներ կան, որոնք մազապուրց այդ ցեղասպանության ժառանգներն են։ Եվ այս խաչքարը համարում ենք որպես սերունդների համար հիշողության կոթող, որբիսի ներկա եւ գալիք սերունդը այս խաչքարի միջոցով Թբիլիսիում անցնելուց հիշի եւ իմանա, որ ինքը պատասխան ունի տալու մեր ազգի այն մեծ իրողության առաջ, որ տեղի ունեցավ 1915 թվականին։ Վիրահայոց թեմի առաջնորդի հանդիսապետությամբ Սամցխե Ջավախքի եւ Ցալկայի ընդհանուր առաջնորդական փոխանորդի եւ հոգեվոր դասի մասնակցությամբ եկեղեցում կատարվեց հոգեհանգստյան արարողություն, ապա խաչքարի օծման սրբազան կարգ։ Խաչքարը պետք է դառնա հիշողության կոթող, սերունդներին փոխանցելու հայոց մեծ ողբերգության մասին։ Այն պետք է աշխարհին հիշեցնի ցեղասպանության արհավիրքները աշխարհի ոչ մի անկյունում ցեղասպանություն չկրկնելու պահանջով։ Այս խաչքարի տեղադրումը կարևոր նշանակություն ունի եւ մեծ իրադարձություն է ոչ միայն Թբիլիսահայության համար եւ ընդհանրապես վիրահայության համար, այլ նաեւ շատ կարևոր է այն առումով, որ Թբիլիսիում գտնվող եւ մեր Սուրբ Էջմիածին եկեղեցի այցելող ցանկացած մեկը թե հայ, թե հյուր, թե տուրիստ կարող է այստեղ ականատեսնել այս խաչքարի գոյությանը եւ կարող է իր հարգանքի տուրքը մատուցել հիշատակը այն անմեղ զոհերի, որ մեր ժողովուրդը իր պատմության ամենածանր շրջանում մոտավորապես մեկ դար առաջ ունեցավ։ Շնորհակալությանս խոսքն եմ ուզում ասել եւ բարերարներին, եւ հայ առաքելական եկեղեցու վիրահայոց թեմին իր առաջնորդի գլխավորությամբ Վազգեն եպիսկոպոսի, որ Թբիլիսի քաղաքում մենք փաստացի արդեն ունեցանք մի ուխտավայր, որտեղ ապրիլ 24-ին կարող է մեր ժողովուրդը, հայ ժողովուրդը գալ եւ հիշել իր նահատակներին։ Խաչքարի օծման հանդիսավոր արարողությանը ներկա էին հայ եւ վրացի պաշտոնյաներ, Վրաստանում քույր եկեղեցների առաջնորդներ, հյուրեր Սամցխե Ջավախքից, Քվեմոքարտլից, Աջերեի ինքնավար հանրապետությունից, Հայաստանի հանրապետության տարբեր տարածաշրջաններից, Ռուսաստանի Դաշնությունից։ Խաչքարի օծման հանդիսավոր արարողությանը ներկա էր բարերար Հրաչյա Պողոսյանը ընտանիքի եւ բարեկամների հետ։ Ինձ թվում է, որ ես մի պարտք կատարեցի մեր անցյալների համար, մեր հայ ժողովրդի պատմության դաժան օրերի հիշատակի համար։ Ես ուզում եմ ասել, որ երևի իմ կարծիքով չկա մի հայ, որը իր անձի վրա չի ազգացել եղեռնի դաժան հետքը։ Ես դրանցից մեկն եմ։ Իմ պապիկ արմատներով եղել է Բիտնիսի շրջան,
Որիս գյուղից, որ ականատես ա եղել իր մայրիկի սպանությանը։ Դրա համար ես ուրախ եմ, որ այս խաչքարի միջոցով ես ուզեցա իմ հարգանք համատուցել իմ հայ ժողովրդի պատմության դաժան օրերի համար։ Թիֆլիսը հայ եւ ընդհանուր առմամբ Վրաստանում բնակվող հայ համայնքի համար շատ կարևորագույն օր է, որ խորհրդանշական օր է, որովհետեւ սա եւս մի ապացույց նրա, որ աշխարհասփյուռ հայերը չեն մոռանում ընդհանուր ազգային ողբերգությունը, որ տեղի ունեցել, եւ հիշելով նահատակներին նաեւ ուզում ենք, որպիսի այլևս նման բանը չկրկնվեն աշխարհում։ Նորաուց Խաչքարի պատվանդանին ծաղկեպսակներ դրվեցին նորին Սուրբ Օծություն Տեր Տեր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի, Վրաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանության Բարերար Պողոսյան ընտանիքի Պետերբուրգի հայության կողմից։ Մինչ շապեքին մահագուշ այդյաններում այլյուն ռուշտ ժանտ ու ժերը առ այսօր փորձում են մեզ բաժանել հազարումի վայրահաչ ստահոտ փաստերով, ինձ են անգամ փորձում համոզել, որ իմը չես դու, որ խաչքար չես դու, այլ ինչ-որ խաչտար, սակայն ամուր անսասան է ու հավերժ է սերը մեր, անդավաճան ուղեկիցին։ Միջոցառումը շարունակվեց Թբիլիսի Քորթյարդ Մարիոտ հյուրանոցի դահլիճում, որտեղ Երևանի զանգակներ համույթի մասնակցությամբ տրվեց դասական երաժշտության համերգ աջակցությամբ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության։ Երևում է, թե ինչ որ վերելք այնուամենայնիվ կա Թիֆլիսի համայնքի մոտ, եւ ասված է, որ այս համայնքը նորից վերակենդանանա եւ չգիտեմ կվերադառնա անցյալի իր պարկերին թե ոչ, բայց այնուամենայնիվ նորից վերադառնան դեպի հայություն, դեպի հայրենիք։ Այսօր Խաչքարը դա հիշեցնում է մեր բոլորին, որ մենք հավատարիմ պետք է ունենք մեր անցյալները, մեր անցած ճանապարհը, հայ ժողովրդի այդ տարապանքները, որ եղել են 101 դար առաջ եւ հաջորդ տարի նշեն 100-ամյակը, մենք ոչ չմնանք, մեզ համար ենք ուզում, որ դա հիշի, այլ հիշեցնում ենք բոլոր ժողովրդներին, որ չթել է տրել աշխարհում նմանատիպ երևույթներ, եւ հիմա մենք եւ պահանջում ենք, որ դա ճանաչվի, բայց ճանաչվի, որպեսի բոլոր ժողովրդների մեջ արտանանա նման գործունեություն չկատարեն այլ ազգությունների դեմ։ Մեկ անգամ կրկին հարգելով միլիոն ու կես անմեղ զոհերի խնկելի հիշատակը, վիրահայուց թեմը, Թբիլիսահայությունը, իր երախտագիտությունը բերեց Հրաչյա Պողոսյանին նրա ազգային մեծ նվիրումի համար։ Հրաչյան այս խաչքարները տեղադրել է ոչ միայն այստեղ, այլ նաև Սանտ-Պետերբուրգում, Հայաստանի տարբեր տեղերում, այնպես ինչպես Էջմիածին եկեղեցու Բաքում նորից էլի եղեռնու զոհերին նվիրված խաչքար է տեղադրված։ Խաչքարը անհույսին հույս է տալիս, մեղավորին խիստ նայում ու հանդիմանում, ոմանց ճպտում է, ոմանց բարևում, խաչքարը նաև հիշեցնում է։